Ողջույն աշխարհի ամենաջերմ եւ ամենաճաշակով հետևորդներին։ Թանկագիններս հույս ունեմ լավ եք։ Ես հիշում եք, որ անցած տեսանյութում, երբ ձեզ հետ անկեղծ զրույց ունեցա, ասացի, որ լիքը անբոքսինգներ էին իրականում մեզ սպասում, որոնք սակայն ես չեմ բացել եւ այդպես մնացել են իմ գեղեցկության սեղանիկին դրված։ Ուրեմն այդ իրերը ինձ արդեն պետք եկան, ես ցանկանում էի դրանք օգտագործել եւ որոշեցի, որ սա առիթ դառնա, որպեսզի բացեմ դրանք ձեզ հետ եւ նաեւ համել տեսախցիկը միացնեմ ու մենք սկսենք արդեն մեր սովորական առօրյա վլոգները։ Ուրեմն պայուսակ եմ ինձ պատվիրել այս տարվա թրենդային գույների մեջ, դե քանի որ ունեի նաև այդ գույնի վերարկու, ուզում եմ, որ ընդհանուր գեղեցիկ լինի։ Տեսեք, պայուսակը այսպիսի գեղեցիկ տուփի մեջ շատ սիրուն մատուցված է։ Այսպիսի գեղեցիկ պայուսակ է, շատ փափուկ, շատ սիրուն։ Ներսը ունի, այս էլ հեսա կնայենք, նոր եմ պատվիրել, ունի երկու գրպանիկ, մի հատ էլ փոքրիկ գրպանիկ։ Այսենց, ահա, խնդրեմ, փակվում է, շատ փափուկ, շատ սիրուն, մեկ վայրկյան այստեղ իրեն աքսեսուար ունի, որը անկեղծ ասած, որ նայում մի տեսակ եղանացում է այս պայուսակի տեսքը, բայց կարելի է երբեմն, եթե համապատասխան լուք լինի, կարելի է կրել, սա է, որը ամրանում է այստեղ։ Այս կախիչներից, որով նայեք որքան գեղեցիկ լուծում ունեն, սիրուն է, չէ՞։ Այսենց։ Բայց ամեն դեպքում ինձ դեռևս այսպես ամբողջապես հարթն է դուր գալիս, այդ պատճառով սա կսպասի իր հերթին։ Հիմա վերջապես մի հատ այս պիտակը կտրեմ։ Սա էլ իր երկար կախիչն է, որը ինձ շատ է պետք գալիս Վահանի հետ։ Տեսեք, ներսի հատվածը այսպես փափուկ, դրսից սենց, որակը շատ լավն է, անսահման հավանում եմ որակը։ Ինչ շատ դուր եկավ, հիմա թվում դրամապանակը։ Դրամապանակը եւս շատ գեղեցիկ, այս սենց տուփով, այս տոպրակով մատուցվել հասել է ինձ։ Անդրանիկը ասում է, որ մի քիչ իմ տարիքին համապատասխան չի, ավելի տարիքով մեծ կնոջ դրամապանակ է, բայց այն այս պահին ինձ ամենակիչն է հետաքրքրում, կարևորը հարմար լինի, շատ որակյալ է, ասեմ, որ պայուսակը գնել է մոտավորապես 10,000 դրամի կարգի, իսկ սրա իրական արժեքը 18,000 դրամ էր, բայց սև ուրբաթի կապակցությամբ զեղչվել էր մոտավորապես 5,000 դրամ, այդպես եմ ձեռք բերել, որակը անթերի որակ ունի, շատ լավն է, փափուկ, այսպես գրպաններով, զգացում է, որ կարող եմ իրեն երկար չարչարել, շուտ չի պոկվի։ Եվ իմ համար ամենակարևորը, քանի որ ես տանել չեմ կարողանում, երբ այդ խառը առևտրի ժամանակ Վահանն հետս կոպեկներ եմ ման գալիս, ինձ անհրաժեշտ է, որ կոպեկների բաժինը լինի առանձին ու շատ լայն, որ հեշտ լինի նայել, կողմնորոշվել, ձեռքերը մտցնել եւ վերցնել։ Դրամապանակը տեղավորվեց իմ նոր պայուսակում։ Բլուզ էր պատվիրել Անդրանիկը։ Իմ եւ իր համար շատ սիրուն սպիտակ բլուզներ էր պատվիրել, քանի որ գլխներից գալիքը չգիտեինք, ես որոշել եմ, որ դեկտեմբերի 1-ից ամբողջ տունը լրիվ զարդարվելու է ու տոնական վլոգներ սկսվեն, որպեսզի առաջին իսկ տոնական վլոգը երկուսով ամուսիններով սպիտակ հագած լինեինք։ Ամեն դեպքում եկել հասել են այս շորերը, տեսեք ի շլավն է, շատ փափուկ, սիրուն, շատ ինձ շատ սազում է, իմ հագով լինում է, այս արդեն փորձել եմ, թևքերի այս մասը ուռուցիկ է, որի համար ես գժվում եմ, եւ այստեղ ճիշտ է տենց լուրջ աշխատանք չի տարած, բայց սիրուն ինչ որ խաղիկներ են ասեղնագործված, որը ընդհանուր գեղեցիկ է նայվում, շատ ինձ դուր է գալիս, շատ հարմար է հաճախ կրելու համար։ Հետաքրքիր տետրեր եմ պատվիրել, սրանք Թեմուից է, Անդրանիկը պատվիրել ավելի ճիշտ, մեկը պատկերներ է, այսենց համատեղված ներքիրին քտով, սենց լիքը կա այս պատկերներից։ Մյուսը թվեր են։ Նպատակը այն է, որ Վահանը թվերը եւ տառերը 3 լեզուներով կարողանում է գրել ու կարդալ, սակայն գրիչը ճիշտ չի կարողանում բռնել, որպեսզի իրեն սովորեցնեմ գրիչ բռնել ու ոնց է սովորելու։ Տեսեք, թվերը ցանկացած թիվ, փոսի կարված, դրանք դատարկ փոսիկներ են, որոնց մեջ պետքա երեխան իր հետ նախատեսված գրիչով դնի ու գրի այսենց, ահա, ու սովորի, բայց ինչու՞ն է կայանում, ուրեմն այս գրիչից այսենց դրված է մեկ տուփ, կաղապարն է և 5 միջուկները,
Ես սկզբից զարմացա, որ ինչի են այսքան միջուկ դրել, հետո հասկացա, քանի որ գրիչը առանձնահատուկ գրիչ է, եւ այն, երբ գրում ենք, 1 րոպեի ընթացքում ամբողջությամբ մաքրվում եւ վերանում է։ Այսինքն ձեր երեխան ամբողջ առաջադրանքը կատարելուց հետո հաջորդ անգամ վերցնելու եւ տեսնելու այստեղ նորից մաքուր հատված, որի վրա 0-ից նորից կարող է կատարել իր առաջադրանքը ավելի ամրապնդելով այն։ Տեսեք, ձեր աչքի առաջ անհայտացավ գրիչի հետքը, որը ես քիչ առաջ թողել էի այստեղ։ Քանի որ ես արդեն տեսախցիկը միացրել եմ եւ սկսել եմ վլոգը մեր, եկեք մտնենք օրվա ընթացքի մեջ եւ անցնենք առաջ։ Շնորհակալ եմ, որ սեղմել եք play ոճակը եւ որոշել եք այս մի քանի րոպեներն անցկացնել ինձ հետ։ Քանի որ ես հիմա պատրաստվում եմ Վահանին տանել լողի, ցանկացա ձեզ ցույց տալ, թե ինչպես եմ համադրել իմ վերարկուն պայուսակը։ Հագել եմ այն բլուզը, որը Wildberries-ից եկել էր սրբիչի փոխարեն, հիշում եք դա։ Պատվիրել էի սրբիչ, եկել էր շատ սիրուն բլուզ։ Ներքևում կրում եմ ջինսե տաբատը, որը գնել էի Գյումրիից, համադրել եմ շագանակագույն գոտիով, իմ նոր վերարկուով, պայուսակով, կրում եմ նաև ժամացույց, հայկական բրենդային արտադրություն է, արդեն այն 12 տարեկան է, Անդրանիկի առաջին նվերն է ինձ։ Եվ իհարկե իմ ձմեռային սապոգներով, որը գնել էի Ռոբերտոից 3 տարի առաջ։ Թանկագիններս նախքան Վահանին պարապմունքի տանելը մի հատ փոքրիկ գովազդային ընդմիջում։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ շատ մաչելի գնով վաճառում ենք Վահանի մեքենան Bentley-ն։ Վահանը նման խաղալիքների հանդեպ նախասիրություն չունի, ուստի այս մեքենան քշել է ընդամենը 5-6 անգամ։ Մեքենան գտնվում է անթերի վիճակում, չունի ջարդված եւ պատռված որևէ հատված։ Այն կարող է վարել ինչպես երեխան ինքնուրույն, այնպես էլ ծնողը հեռակառավարման վահանակի միջոցով։ Կարող եք միացնել ցանկացած երաժշտություն։ Հիանալի աշխատում են առջևի եւ ետևի լույսերը։ Դռները բացվող փակվող են, մեքենայի երեսը պատված է իսկական մեքենայի ներկով, որ հնարավորություն կտա ձեր փոքրիկ վարորդին լվանալ մեքենան այնպես, ինչպես լվանում են մեծահասակները իրենց իսկական մեքենաները։ Ինչպես նաև հարվածելու եւ խազելու դեպքում կարող եք վերականգնել այնպես, ինչպես սովորական մեքենաները։ Մեքենայի ներկի շնորհիվ արևի անձրևի տակ գտնվելիս չի խունանում գույնը։ Կարող են նստել միաժամանակ 2 երեխա։ Ի սկզբանե այս մեքենան գնել ենք 160,000 դրամ, այժմ վաճառում ենք 100,000 դրամ։ Սակայն իմ հետևորդների համար մի փոքր ավելի կզեղչենք։ Ամանորին ընդառաջ սա հրաշալի շանս է ձեռք բերել մաչելի գնով, թանկարժեք եւ իդեալական վիճակում գտնվող մեքենա կատարելով ձեր փոքրիկի երազանքը։ Ապրես Վահան։ Շատ լավ է գնա։ Եկեք նայենք, թե ինչ գնումներ եմ կատարել այսօրվա համար, ինչ Վահանը պարապում էր, որովհետև այստեղի կատարած գնումներով է հիմա ուտելիք պատրաստելու։ Կաթնաշոր է, հիմնականում կաթնաշորը վերցնում եմ իմ քաղցրավենիքները, այսինքն այն քաղցրավենիքը, որ միշտ պատրաստում եմ, այդ դա պատրաստելու համար եւ տրամաբանական շարունակությունը կաթնաշորի բանանն է։ Ավոկադո,
Սրանք Անդրանիկի սիրելի կոտլետներն են, վերցրել եմ իր համար, քանի որ այնինչ այսօր ես պատրաստելու եմ, որ ուտենք ես ու Էմատատիկը, Անդրանիկը դա եթե ուտի միայն դա ուտի, իրեն շատ դժբախտ կլինի, այնպես որ սա բան կոտլետներ է կիևյան սանիքով։ Սա սովորական հաց է, սա իմ հացիկն է։ Շադրություն ցույց եմ տալիս մի բան, որը որ չգիտեմ գյուղում ապրող մարդկանց համար շատ ցավ առաջացնող տեսարան է, դդում, բայց կիսած վիճակում։ Անգամ իմ շտատիվը ուշադապվեց, չեկատակ մարդ կոծը նստեց դրա համար, խելացի շտատիվ որ հիմա նկարում, ուրեմն դդում կիսած վիճակում, որովհետև դժվար է իմ համար շատ ծանր տենց տոպրակներ կրել բերելը Վահանի հետ, այդքանը շատ էր լինում, այնպես որ սենց եմ առել։ Հիմա այս դդումով տատիկի համար կպատրաստեմ շիլա։ Ահա։ Հենց նույն այդ շիլայի համար նաև ինձ պղպեղներ էր անհրաժեշտ։ Սխտոր, էլի շիլայի համար ենք օգտագործելու։ Իմ համար իմ սիրելի գետնանուշի կարագը, առանց սրա ես ինձ չեմ պատկերացնում, և սովորական բամբակյա սկավառակներ։ Այսքանը թանկագիններս անցնենք գործի, պատրաստենք Էմատատիկի, սա պետք է լիներ կրեմաբուր, բայց քանի որ տատիկը սերուցք չի սիրում, այդ համը տանել չի կարողանում, սովորական շիլա եմ պատրաստում։ Հարգելիներս, տեսեք, սա դդումն է, որը մաքրեցի, այսպես խաչուփաչ դանակներով արեցի, դրել եմ սոխ, կարմիր պղպեղը, այս դիրքով, որ մեջը եփվի, սխտորը հենց այսպես, կարող եմ քիչ սխտորը շատ է քիչ կլցնեմ եւ գազ արեմ այսպես կտրատել։ Հիմա սա կդնեմ ջեռոցը եւ այն կխորովեմ։ Ձեթ աղ, հիմա չեմ անում, դա հետո կանեմ։ Հիմա լցնում եմ աղը, քանի որ արդեն ասեցի, որ նախապես չեմ լցրել սև պղպեղ, մի փոքր կաթ, շատ քիչ, ու բլենդերով հարում եմ։ Խրթխրթան հացիկով սա անսահման համեղ է լինում, հարգելի հետևորդներ, հենց այսպես տաք ու խրթխրթան հացիկով։ Այս ամանով էլ Էմատատիկի համար եմ լցրել, ինքը խրթխրթան հացիկներ չի կարող ուտել, հետևաբար իրեն փափուկ հացիկ կտամ։ Նախքան մազերս լվանալը ցանկանում եմ մի փոքր խնամք իրականացնել։ Այն տեսել եմ ինստագրամյան ռուս բլոգերներ անում այդ խնամքը եւ ուզում եմ հիմա ես էլ փորձեմ, հասկանանք ոնց է, ոնց չի։ Ուրեմն իհարկե սա մեկը միշտ հիշում ենք, որ մազերի որակը 90%-ով կախված է գենետիկայից։ Գենետիկան է կրում պատասխանատվություն մազերի փարթամության համար, աճի արագության համար, խտության համար, բայց այն 10%-ն էլ կարող ենք ինչ-որ չափով մենք նպաստել։ Նախքան մազերը լվանալը մի կես ժամ առաջ, 40 րոպե առաջ, սկսեց մազերին կոկոսի յուղ։ Այսենց 40 րոպե հետո, երբ լված շամպունով օգտագործեց այս մազերի դիմակը ու շատ գովեց, ասեց, որ այդպես լամինացիայի էֆեկտ է տալիս էլի, մեջը պարունակում է կոլագեն եւ կերատին։ Oh my god։ Ոյ։ Այսենց։ Սա արդեն լվանալու ընթացքում, հիմա մի հատ մազերիս այդ յուղը պատեինք, պետքա
վերցնել, մի քիչ ձեռքի մեջ տաքացնել, հետո նոր քսել մազերին։ Ինձանից հիմա հարգելներս վաֆլիի հոտ է գալիս, ուզում եմ պահպանել հնարավորինս հեռու մնամ ճյուղավորվածությունից, այս ֆենս շատ չի վնասում իմիջայլոց, ասեմ մանակ։ Սա իմ մազերի սանդերն է, ցանկացած դիմակ, բալզամ, ինչ որ դնում եմ, ես հետո այս սանրով պարտադիր սանրում եմ։ Արմատներին շատ չեմ անում, տեղեցել եմ գլխամաշկը յուղոտա հարգել հետևորդներ, Վահանս գիտի լողանում եմ, չի մտնում ներս, որ եթե գիտի լողանում եմ, ասենց սպանեն, դուրը չի բացում, չի մտնում ներս։ Ժողովուրդ բավոր Վահանը ինձ խանդում է, ոչ միայն երեխաների հանդեպ, այլ նաև եթե օրինակ տրանսպորտում մեր կողքը օտար տղամարդ է գալիս նստում, հանում այդ տղամարդուն մեր կողքից, կամ եթե օրինակ ինչ-որ տղամարդու կողքը ազատ տեղ է լինում, մտածում թե կանգնած չմնամ, էլի գնամ նստում, գալիս այնց քաշում հանում այդ տղամարդը, բայց կանանց տենց չի անում։ Մի քանի օր առաջ էլ մի հատ մարդ բանկերից մեկի տեղն էր շփոթել, սխալ մայթի վրա էր, հարցրեց, ես տեղը ցույց տվեցի, ինչ արեց այդ մարդուն, երևի չի մոռանալ, գնա հեռու, ինձ ես տեղն եմ բացատրում, սուս մնա։ Վերջ։ Հիմա սա կհավաքեմ թանկագիններս այսպես իմ գլխի վրա։ Երբ սա ես լվանամ, այդ կադրերը դա բնականաբար չեմ կարող ներառել, շամպունով արդեն կլվանամ, կմաքրեմ, որից հետո արդեն կօգտագործեմ մազերի դիմակը կարող ենք օգտագործել մազարմատներով, մի խոսքով ընդհանուր գլխամաշկով եւ մազերով մինչեւ ծայրը, որը ցանկալի է թողնել 15-ից 20 րոպե։ Այդ էլ կթողնեմ, հետո նոր արդեն սովորական կլվանամ։ Դիմակից հետո շամպունի կարիքը չկա, ինքը ավելի շատ բալզամին դեպի տանող դիմակը, որից հետո արդեն մազերս ձեր ներկայությամբ հարդարիչով կչորացնեմ, որպեսզի հասկանանք, անկեղծ ձեզ ասեմ, արժի դուք էլ անեք sense պրոցեդուրաներ ձեր մազերին, թե ոչ։ Նշեմ նաև, որ ես միտումնավոր ձեռնոցներ չհագա, քանի որ սա ընդամենը կոկոսի յուղ է, քիմիական ոչինչ չի պարունակում ու համել արդեն զմեռ է, արդեն սկսվել է իմ մատերի այս մասերի ճակճքելը, այսպես ինձ տիպեմ գնամ մատնա արդարման երևի, չգիտեմ, մի խոսքով արդեն ճակճկումը, ասեցի համել միաժամանակ այդ կուտիկուլաներին էլ, ջան, տղես։ Դե ինչ թանկագիններս, ես ուզում եմ ասել, որ այդ պրոցեդուրան բավականին հաճելի էր եւ իր նպատակներին ծառայեց։ Մազերը շատ փափուկ վիճակում են, մի տեսակ sense ծանրացել է, որ օգնում է, որ դեզ վիճակում չմնա, այսպես ասեմ, հա, հեշտ կառավարելի է։ Դուք տեսաք, որ ես նույնիսկ մարակրկտորեն չվերեցի, ուղղակի սանրով իջացրեցի մազերս եւ ունեմ շատ փափուկ այս պահին վարսեր։ Մի հատ լույսը ուժեղացնեմ, որ փայլը ձեզ փոխանցվի։ Ծայրերը բացարձակ առանց ճյուղավորվածության։ Այսօրվա վլոգը այսքանն էր։ Շնորհակալ եմ տեսանյութը մինչև վերջ դիտելու համար։ Կհանդիպենք շատ շուտով հերթական առօրյա վլոգով։ Եղեք առողջ եւ երջանիկ։